Hristiyan demokratebiskan savurtaols rayonshi kench Zaza Gabuniya iqris majoritari deputatobis kandidate Georgi Targamadzis gundma ofitsialura tsaradgina. Amobchovlebtsan shekhozvebs Gabuniya khvalidan daiqebs. Archonebshi monatseliobamde is mozdraobis akhalgazrdul ptas khamdzvanelobda. Iqo partiis prespekerits. Gabuniyas tsaradgina sakrabulos tavmdomareobis kandidate Inga Grigoliats daestro. Ուջերոտ արավիս ինձ ամտգիցևս, ռոմ ամարչյոնեպիս մեշոյովի ծակարտոլուշի արապերը շեիցվլեմա։ Թուպի Քրիստիան դեմոկրատեպի գավի մարջոյպ ծակարտոլուս մաշտապետ։ Թուկի Քրիստիան դեմոկրատեպի միվիղեպ սատանադո շետեգեպ ստպիլիշի։ Թուկի Զազագաբունիա գայի մարջոյպ սաբուրթալուզը ամ քեղանաշի, չմենս քեղանաշի, սակարտոլուշի բևրի ռամը շեիցվլեմա։ Չոնի սարչոնո կամբանի արիս ուկե ակտի ուր պազաշի, չոն արգոքսի միս դրորոմ դավելոդոտ, ուտքատ պոլիտիկ ուր պլանգ զեգան վիտարեպուլ սխա պրոցեսեպս, դավդե չոնի սարչոնո պրոգրամը, գոք չոնի կոնգրետ ուլի գեգմա, չոն չավերտ է տամրձոլաշի գամրջոբիս Հելա կուչազը, հատա սակրեմուլում դեմ միտանը լիկնաս իս պրոբլեմը բիրոմ մինց ասենք ձապրատ դամց ավետգած տես տպեն սինաշը, հատա ումուշ էրովաստան, մաղալ տարիպերտան սխա սոցիալու պրոբլեմթան էրտա դայից լիո սազուգադոյում է շկա